2019 թվականի օրացույցային պլանի համաձայն սեպտեմբերի 18-ից 20-ը Երևանում անցկացվեց Եռամարտի ոստիկանության ծառայողական առաջնություն։ Մրցույթին մասնակցում էին ոստիկանության 17 ստորաբաժանումների եւ Արցախի հանրապետության ոստիկանության հավաքական թիմերը։ Եռամարտում ընդգրկված վարժություններն էին հրաձգություն, նռնակի նետում եւ 100 մետր վազք։ Թիմային հաշվարկում հաղթողի կոչումը նվաճեց ոստիկանության կրթահամալիրի թիմը։ Երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցին ոստիկանության զորքերի եւ պետական պահպանության գլխավոր վարչության հավաքականները։ Մրցանակային տեղ գրաված ծառայողները պարգևատրվեցին դիպլոմներով, ժամացույցներով ու դրամական պարգևներով։ Պարգևները հանձնեց ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պատրաստականության բաժնի պետի պաշտոնակատար Հրայր Հայրապետյանը։